Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության աջակցությամբ եւ Հայաստանի Հանրապետության կրթության եւ գիտության նախարարության հետ գործակցությամբ իրականացնում է աղջիկների երկիր շարժման հիմնում Հայաստանի Հանրապետությունում ծրագիրը։ Ծրագրի շրջանակներում 2011 թվականի հունվարի 14-ից 23-ը Ծաղկաձորում կազմակերպվում է 10-օրյա ձմեռային ճամբար։ Աղջիկների երկիր շարժման հիմնում Հայաստանի Հանրապետությունում ծրագրի շրջանակներում կազմակերպվող ձմեռային ճամբարին մասնակցում են 13-ից 18 տարեկան աղջիկներ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերից, ովքեր ցանկանում են տիրապետել առաջնորդական հմտություններին, ցուցաբերել ակտիվ մասնակցություն իրենց համայնքներում, բարփոխելու իրենց միջավայրը։ Ձմեռային ճամբարի մասնակիցների ընդհանուր թիվը 77-ն է, յուրաքանչյուր մարզից 7-ական մասնակից։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Լիլիթ Ասատրյանը նշեց, որ 77 մասնակիցներն ընտրվել են 230 հայտատուներից։ Ծրագրի նպատակն է մեր երկրի դեռևս ապագա քաղաքացիների, այսօր անչափահաս երեխաների, աղջիկների շրջանում ավելի բարձրացնել իրազեկությունը մեր երկրի կառավարման համակարգի ժողովրդավարացման գործընթացների վերաբերյալ, ինչպես նաև սերմանել սերը երկրի հանդեպ եւ հպարտությունը, որովհետեւ մենք բոլորս գիտենք, եթե հպարտանում ենք մի բանով, տվյալ դեպքով մենք հպարտանում ենք մեր երկրով եւ սիրում ենք շատ մեր երկիրը, բնականաբար մեր բոլոր ուժերը կարող ենք ներդնել եւ սիրով արված գործը հաստատ իր ավելի մեծ ու դրական արդյունքներն է տալիս։ Նա տեղեկացրեց նաեւ, որ ծրագրի հաջորդ փուլերում ճամբարի մասնակիցները պետք է ծրագրեր իրականացնեն իրենց համայնքներում, ընդգրկեն ավելի մեծ թվով աղջիկներ, ինչպես նաեւ կխրախուսվեն միջհամայնքային եւ միջմարզային նախաձեռնությունները։ Ծրագիրը նպատակ ունի նաեւ դասյարակել պատասխանատու քաղաքացիներ Հայաստանի Հանրապետության համար։ Չէին ճանաչում։ Ես սկսեցինք ճանաչել իրար, ներկայացրեցինք որոշակի ծրագրեր եւ սովորել ենք ով է առաջնորդ, առաջնորդի դերը։ Հիմնական նպատակը ծրագրի եղել է կանանցների բարձրացումը հասարակության մեջ, հասկանալ, թե ով է կին, ինչ պետք է անի, ինչ գործունեությամբ զբաղվի։ Ինձ հնարավորություններս ավելի ընձեռնեց։ Ես առաջին չի համարում որպես առաջնորդ, բայց այստեղ գալով ավելի ինձ ակտիվացա, մասնակցեցի ավելի ծրագրերի, մասնակցեցի, շփվեցի ընկերներից, ավելի շատ ընկերներ ձեռք բերեցի տարբեր մարզերից եւ շատ ուրախ եմ, որ մասնակցեմ, գերնեք էս 10 օրը շատ երկարներ։ Ծրագրի շրջանակներում կազմակերպվում են դասընթացներ, քննարկումներ, սեմինարներ, հանդիպումներ տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ։ Բարի 20-ին աղջիկները հանդիպում ունեցան Հայաստանի Հանրապետության հայտնի կանանց հետ, ովքեր իրենց փորձը փոխանակեցին նրանց։ Գիտեք, լավագույնի եւ ինչպես ինձ առաջ խոսել, շատ կարծացեք ու սովորեք, որովհետեւ կյանքում յուրաքանչյուր փորձ դա մեծ նշանակություն ունի։ Իսկ մենք առհասարակ կանայք պիտի շատ ավելի ուժեղ լինենք։ Ընդունում են ամենց առաջելությունը դա ընտանիքն է, առողջ ընտանիք։ Անի Մարկոսյան, Արման Գրիգորյան, Կոտայքի մարզ, Սլաքեյ։